Սուր գրչի տիրապետող և միշտ պատրաստ ձերկ մեկնելու մտերիմին։ Շատերը իրան կարող են կալեն որպես նենց թեթև հումորով մարդ, բայց ինքը որպես Ազնավորություն, ինքը շատ լուրջ մարդ է։ Ծանր մանկություն ենպես էլ հակե, հայրենական մեզ պատերազմի տարիններին հատչկար, սով, ծուրդ և այլեն, բայց ես առազնապես դա չէ իզգունքաց մի դա է կյանքը։ Երկը ունի երկու թև, մեկը մեղեդին, իսկ մյուսը խոսքերը։ Ես շատ շնորհակալ եմ Արամայիսին, որ իր հետ աշխատել եմ, իր հետ մտերմություն եմ արել, և ունեմ այդպիսի վստահելի և հիանալի բարեկամ, ինչպես Արամայիս Սահակյանն է։ Դու ինձ համար մնացիր չափանիշ։ Ամբողջ մի կյանք սիրով կտամ, ես քեզ համար գուցե ոչինչ, հեռվից ես քեզ գոնե տեսնեմ, սիրեմ,
չեք նախ երաս Արեգակին պետք է հերվից նայել Կայրի եթե շատ մոտ է նաս Հերվից ես կեզ որ է տեսնեմ սիրեմ Որպես կամ կիս շրնախ երաս Արեգակին պետք է հերվից նայել Հայրի եթե շատ մոտ է նա Սերն ես, այդ ստանջում ես դու ինձ Սեր, և այրում ես դու ինձ Սեր, իսկ ես կեզ եմ օրհնում Ինձ սերն ես, այդ ստանջում ես դու ինձ Սեր, և այրում ես դու ինձ Սեր Իսկ ես կեզ եմ օրհնում Երևան, Երևան Իմ միակ օթևան Ես կանցնեմ կգման Դու ապրիր Հավիտյան Արեգակին պետք է հերվից նայել Կայրի եթե շատ մոտ է նաս Շատ չի տրվում մեզ այսպիսի բախտում Եկ այս գիշեր արդում է նա մինչև Փնտրում է իր տեղը, փնտրում է, բայց տեղը կգա Դարը հիվանդ է, աշխարը հիվանդ է, բայց տեղը կգա Տեղը եկել է, իսկ տունը լքվել է, բայց տեղը կգա Տեղը կգա, տեղը կգա, տեղը կգա